Բաքցյան հանդիպումը վարչապետի հետ հերթական հանդիպումներից էր, որը սովորաբար ամսական անցկացնում ենք ըստ նպատակահարմարության։ Նվիրված էր հանդիպումը հունվարի 11-ի Մոսկովյան այցին, ինչպես նաև առաջիկա քաղաքական թիմի անելիքներին։ Թույլ տվեք այդ առումով Մոսկովյան այցի հետ կապված հիմնականում այն է, ինչ արդեն պաշտոնապես շրջանառվել է, մյուս հատվածը հատվածների հետ կապված մեկնաբանություն չունեմ, իսկ առաջիկա անելիքների հետ կապված այն հատվածով, որը արդեն կլինի հրապարակային, դա իհարկե նաև կներկայացնենք։ Արտահերթի նախնական ժամկետ չկա։ Մենք այդ առումով այս պահին քննարկում չենք կարող ունենալ, որովհետև նախ պետք է հասկանալ ընդդիմության ընդհանուր առումով, թե խորհրդարանական և թե արտախորհրդարանական դիրքավորումը, արտախորհրդարանական ընդդիմության նաև դիրքավորումը, և այնուհետև մեր որոշումը կկայացնենք ու կհրապարակենք անպայման։ Բոլոր թեմաները քննարկվել են, և առաջին հերթին իհարկե ռազմագերիների թեմաները։ Շնորհակալություն։ Այդ առումով նորություն չկա, եթե լինի նորություն, կառավարությունը հենց ինքը կամ արտաքին գործերի նախարարությունը և մյուս գերատեսչությունները կհայտարեն։ Այո, ակտիվ։ Շնորհակալություն։ Հարցեր չկան, շնորհակալություն։